Guzem khosil aghotelu masin, vor der Isus ir ashagertnerun sorvetsuts. Nakhkan adiga gartan Gugas 11-rd gluchen, yerani mer astvatsashunchere panank Romeyatsi 8:26 ur gse. Jish nuin tsevoval sur pokin oknutyan ga hasni mer dgarutyan. Voroyde men gagoteng, men vor gagoteng, chenk gider inchpes petke aghotel. Կրնակ երևակել, մենք չենք գիտեր ինչպես պետք է աղոթենք։ Բայց հոգին, Սուրբ Հոգին, ինք մեզի համար կպարեխոս է անմռունչ հարաճանքներով։ Եվ Աստված, որ սիրտերը կքննե, գիտե, թե ինչ կխորհի Սուրբ Հոգին, որովհետև անիկա Աստծո գամքին համաձայն կպարեխոս է հավատացյալներուն համար։ Կնկատեմ այս բաժինի մեջ, որ Սուրբ Հոգին հանցն առած է մեր դգարությունները, Եվ նկատի առած է, թե ինչպես մեր դգարության մեջ մենք գրնանք աղոթել աղոթքը, որ ճիշտ է, աղոթել աղոթքը, որ Աստծո գամքին համաձայն է, աղոթել աղոթքը, որ դրդունջ չէ, աղոթել աղոթքը, որ մեր առօրյա պայմաններուն ճնշումին և ազդեցության դակ չէ, աղոթել աղոթքը, որպես զավակ, որպես իրավունք ունեցող, և ոչ որպես մուրացկան։ Հետևաբար Սուրբ Հոգին այս ամենը եւ ամեն ասոնց նման բաները հանց ընկան է եւ ակնկալված է եւ Տեր Իսուս կսորվեցնե որ հավատացյալները այդպես աղոթեն եւ մանավանդ որ ինքը իր գյանքի ընթացքին սորվեցուց եւ աղոթեց նման ձևով ուրեմն Սուրբ Հոգին մեր ներքին իշխանությունը դարաձե մեր շունչին մեր մարմինին մեր զգացումներուն եւ մեր առօրյային վրա որբեսի չլամեր աշխարհեն աստվածին համաձայն աղոթ կնենք, հապա աղոթենք ճիշտ այնպես ինչպես Տեր Իսուս Քրիստոս մեզ ազատագրելով դվավ աղոթելու կարողությունը։ Ուրեմն սիրելիներ, գուզեմ մեր աղոթքները իր աղոթքները դարձնել, մեր գեցվածքը գուզե հարազատ դարձնել ճիշտ ինչպես Աստծո առջև մեկը պետք է գնա եւ գադարե։ Ուրեմն աղոթելը սիրելիներ բարդականություն մը չէ։ Աղոթելը իրականության մեջ Աստծո ներկայության երթալու եւ անոր հետ հաղորդակցելու միջոց է։ Մենք կտեսնենք ընդհանրապես այլևս մարդոց համար աղոթելը դարձած է այդ ժամանակը, երբ իրենք բանի մը պետք ունին եւ գուզեն իրենց պետքը առնել։ Ես միշտ կթելադրեմ եւ միշտ կարաչարգեմ, որ երբ պիտի աղոթես, աղոթքի ադեն գետրոնացումը թող չլա խնդրածդ առնել, թող քու գետրոնացումդ լա քեզի դվողին մոդը հասնիլ, մոդը երթալ, անոր այդ մդերմություն շինել, անոր այդ հաղորդակցիլ, իր սիրդը հասկնալ եւ իր սրդին գեցվածքը դառնա քու սիրդիդ գեցվածքը։ Իսուսը գյանքետ ներս ընդունել է իետք, կու իրավունքներդ փոխվեցան, կու իշխանությունդ փոխվեցավ, և թուն ունիս դեղմը, ուր Աստված կեզի հետ հաշտություն արավ, Աստված իր ինքնությունը, որ կեզի դված էր, բատկերի նմանությունը կեզի վերադարձուց, և հետևաբար հիմա գագնգալուի, որ թուն խոսքին մեջ կենաս, և Աստծո խոսքին հետ համացայն իր հետը հաղորդակցություն ունես։ Հավատացյալները կգարձեն, որ աղոտքի լավ փարեր ասելով գրնան իրենց խնդրանքը առնել, աղոտքին երկար լալովը գրնան իրենց խնդրանքը առնել։ Ես գզկամ շատ անգամ, երբ մարդոց համար գաղոթեմ, մարդիկ դագավին իրենց աչկերը չի կոցած, իմ աղոտքս վերջացած գլա։ Չեմ քեր, եթե ձեր մեջ եմ վստահ եմ շատերու հետ պատահած է, դագավին թիմացինին աչկերը չի կոցած, իմ աղոտքս վերջացած գլա, որովհետև ես Աստծո առջև աղաչելու չէի երթար։ Ես Աստծո առջև գերտամ, որպեսի իր դեսագետը, որին գճանչնա քու բարակայիդ համար անիկա քեզի փոխանցեմ, արյով այդ ադիկա իմ ծարայությունս է։ Եթե ես քեզի համար զադեմ պիտի աղոթեմ, իմ առօրյայիս մեջ տերևս կխնդրեմ, իմ մենիկ պահիս մեջ կխնդրեմ, ավելի դարբեր, երկար, բայց եթե որ ես ծարայության դիրքի վրա եմ, աղոթքը լման դարբեր է։ Ես գեցած եմ օրս գաբրիմ Աստծո ծարայելու համար։ Եվ հետևաբար ես պետք ունիմ պատրաստ լալու նաև Աստծո իմ կողմից դվածը արդահայտելու, եթե բամը չսավ, բամը չունի մսելու, աղոթքս չեմ երկընցներ։ Քանի ու կի ունեցած այդ զգացումը, դեռ բամը չսկար, ավելի կսկա, որ պետք է փարերս է։
Տեր նույնիսկ կարոզիչներ գտեսնես շատան կամ իրենց կարոզին վերջավորության չեն հաջողիր կարոզը վերջացնելու, քանի կարոզիչներով անտիվեր է, կարոզը վերջանալիք դեղը գասնի, վերջին համարը գսե, բայց դեր գսկա, որ սելիք ունի, որովհետև չգրցավ նամակը փոխանցել, ինքը չզգար այդ մեկը, եւ որ թուն գնես, ինչ որ գնես, անգե ավելի նելու վեկ չունիս։ Բարձորեն, եթե բագացմը գսկաս դիրոջ այդ մդերմության եւ հարաբերության հարց է, աղոտքը սկսել այդ առաջ, որպեսի գարենաս լավ աղոտք ընել, նաև որ քու աղոտած աստծույդ հանդեպ սիրդիտ մեջ երգյուղ ունենաս, հարքանք ունենաս, հարազատություն ունենաս, իրեն հետ քու հարաբերություններդ ըլլան պատճառը, որ թուն հիմա գուկաս եւ աղոտքի գենաս։ Ջոն Բիվերին վերջին քիրքի մեջ շատ գեղեցիկ բան մգա, որ Աստծո հրամանով ինչեւ նոր դարի եք թարգմանված, թարգմանվեցավ արդեն, դպագրված է, լայ դուք պիտի ունենաք։ Ուրեմն Արիտով մը գսե ինքը քնած դեպի Բրազիլ հրավիրված էր շատ մեծ բազմության մը ծառայելու համար, եւ իր թաշտ մը վարձած էին, որպեսի հոն ինք ծառայեր։ Ինքը շատ խանդավար էր, ակնկալություններ ուներ, եւ բահը գուկա, եւ ինքը փեմգելը, որ փեմգելը գսկա, որ դիրոջ ներգայությունը չկա, չկա դիրոջ ներգայությունը, եւ ինքը գործե դիրոջ ներգայությունը փնտրել, բայց չի գրնար ինքը դիրոջ ներգայությունը գտնել, եւ գմտածե, որ արդյոք ինքը խոսի ոչ թե լրությամբ անցնե այդ վիճակը, որ ընդհանուր դիրած է, գնկատե, որ ընդհանուր բահի ընթացքին մարդիկ չեն եկած Աստծո ներգայությունը գտնելու կամ Աստծո ներգայության հանդիպելու, մարդիկ եկած են, որովհետև պետք է այդ օր հոնը լային, լավ քարոզիչ մի եկած է, կամ հադուկ ծրագիր մնե, պետք է որ իրենք ներգա լան, բայց իր խոսքերուն համաձայն գսե, գնայեի երկեցողության ադեն մարդիկ մեկ կողմ գեցած են իրարու հետ կխոսին, ուրիշներ ուրիշ բաներով սպաղված են, ներգա ժողովուրդը ինձ հստակ է գսե, որ Աստծո ներգայությունը գտնելու փնտրելու չէ եկած, լեցուն պատճառ ունի, բայց Աստծո հանդիպելու համար չէ եկած, եւ գսե ես չգրծա, բացի փեմյելելես յետքը արդահայտվիլ, եւ իրենց օրինակ մտալ, որ եթե թուն արիթով մեգումը քով հյուրության երտաս, եւ ինքը քեզի երես չդա, քովը դունը երտաս, եւ ինքը երեսի չնայի, քեզի բարև չդա, եւ այսպես իրենց խոսելը հետ իրենց անդրադարձուց, որ Աստծո ներգայությունը պետք է փնտրեն, եւ ապա անգե յետքը բավական երկար ժամանակ ինքը խոսեցավ Աստծո մոտենալու եւ երկյուղին Աստծո վախին մասին, եւ գսե անգե այդ Աստծո ներգայությունը եկավ այնքան զորավոր, որ բոլոր ներգաները ականջով լսեցին Սուրբ Հոգին փչելը այդ ամբողջ թաշտին մեջ, ամբողջ դեղին մեջը։ Եվաբար շատ կարեւոր է, որ մեր սրդին վիճակը մենք ըստուքենք, ինչու եկած ենք։ Ես գիտեմ, որ մարդը զվարժության մեջ գինա, իրագի օրը պետք է եկեղեցի երթա, եւ քոնե ես եկեղեցի ներս զարայելու ադեն միշտ կհրեմ մարդիկը, միշտ կմղեմ մարդոց, որ Աստծո այդ մտերիմ հարաբերություն շինեն, որովհետեւ ես գիտեմ, այս զարայությունը որպես բարդականություն երկինքի համար ոչ մեկ արժեք չունի։ Մեր հոսը լալը մի քանի հատ երկելը մեկ հոգի ելլե, եւ քիչմը աստվածաշունչեն խոսի, անիկա երկինքի դռները մեր վրա չի փանար, եւ հետեւաբար ես գագնգալեմ, որ մենք բոլորս վայելենք այդ օրհնությունները, որոնք աստվածաշունչին մեջ գրված են, հետեւաբար աստվածաշունչին համաձայն, երբ մենք գաղոթենք, առաջ որ մեր խնդրանքը բերենք, մեր սիրտը բերենք, շատ անգամ մենք գխնդրենք, նույնիսկ հավատքի ուկանք, բայց մեր սիրտերը դերոջ մեհերու կբահենք, մեր սիրտերը կապված կծկենք ուրիշ բաներու, ես գհավատամ ամեն ինչ, որ Աստծո խոսքը ասած է, պետք է իրականը լա մեր կյանքի մեջ, հրաշքները, օրհնություններ, ամեն ինչ, բայց նաև որ մենք ինչպես կմոտենանք։ Աստծո հետ մտերիմ հարաբերություն ունենալ չի նշանակեր ինչպես ասի մեծ աղոտքի բարեր ունենալ, հավակը նշանակե իրեն նման դեսիլք ունենալ, եւ ինչպես ինքը գշարժի դեսիլքի մեջ, այդպես էլ մեր սիրտը դրած ըլանք, որպեսի դեսիլքին մեջ շարժի։
Շատ անգամ գտեսնենք ինչպես Աստված կքնահատե, երբ մենք իրեն մտածած ցևովը կշարժենք։ Օրինակե համար Աբրահամ մի քանի արիտներով ես կհավատամ, որ Աստծո wow, ասեցնել դվավ, կամ երկինքին ասեցնել դվավ, որ մեր ուզած մարդն է, որովհետև ինչպես դասանորդի բարակային Մելքիսեդեկին դալու համար ինքը չմտածեց, օրենք մը չգար, դեղ մը քրված չէր, իր սիրտը իրեն ասավ, Աստծո համար փամը պետք է ենեմ, ինչպես ընեմ, եւ հանկարծ տեսավ Աստծո համար դեղմը, որու մեջ ներդրում գրնանել, եւ քնած հոն նետվեցավ։ Անգե ավելի, երկար տարիներ, որ Աստված խոստացած էր իրեն, որ զավակ պիտի ունենաս, եւ զավակ ունեցավ, զավակը քիչ մեծացավ, վերջ Աստված քննելու համար իրեն ասավ, զավակը զոհր է ինձի։ Աբրամ զավակը արավ, քնած մորեիլերը եւ հոն պատրաստ էր զոհանել, ճիշտ ինչպես Աստված իր որդին պիտի զոհեր մարդոց փրկության համար, Աբրամ ինքը մարդը լալով գրծավ հանցն առնել իր զավակը զոհել Աստծո հետ մոդել լալու համար։ Մեր Աստծո մոդել լալ Աստծո հետ իրական հաղորդակցությունը բարերու կապված չեն սիրելիներ։ Ես գտեսնեմ մարդիկ ավելի պատրաստ են մեծ բարեր ասել, գամ կոնե իրենց միտքը բարձել աղոտքի հատեն։ Իմ 80% աղոտքներս, որ կգադարեմ մարդոց համար, մեկ նախատասություն, երկու նախատասություն լեզուներով կխոսիմ եւ վերջ։ Որովհետեւ բարերու հետ կապված չէ։ Ես չեմ գնար գարձել, որ Աստվածս դեղիակ չէ մեր պետքեն, եւ աղոթեմ աղոտքը, որ ես եմ գարավարող աղոտքի բահը, եւ որ ես աղոտքի կամ իմ լեզուս կանցնեմ Սուրբ Հոգին ասելիքին, հայերեն միտ խոսի, լեզուներ միտ խոսի, արաբերեն միտ խոսի, ինչ կուզե թող խոսի, կարևորը իմ հարցիս մասին պատասխան մը թող արդա հետևի, պամ մը թող ասե, կանի ոկի է դսամացայն է, կանի ոկի կուզե իր աղոտել ենի էտ Աստված պատասխան դա, կամ կուզե ինքը աղոտել լավ աղոտքը։ Ես գիշեմ շատ անգամ քույրեր, եղբայրներ, այսպես իրենց վիճակներեն ցաված ինձի գսեին, «Պաստոր, մեկա երկար զորավոր աղոտք մոգուս է ասիգա»։ Կարծես երկար զորավոր աղոտքը Աստծո կովեն պիտի գարենա կողնալ պետքը։ Ամենք Աստծո արջև չենք երտար իրեն համոզելու։ Աստծո ներգայության չես երտար իրեն համոզելու, ով գրնա Աստված համոզել։ Մեկ իդե ծեմը, որ Աստծո համոզե, եթե գիտես իր աշակերտը գլամ։ Մեկ իդե ինչպես գրնա Աստծո, մեկը չի գնար Աստծո համոզել, եթե ինք համոզված չէ։ Հետևաբար Աստված համոզվելու պետք չունի, որովհետև ինքը 2000 տարի առաջ իր սրդին պապակը արդահայտեց իր որդին ղրկելով, որպեսի խաչին վրա մերնի, իր արինով մեզ մաքրե։ Հետևաբար մենք պետք չունինք բնավ իրեն համոզվելու, մեր իրեն համոզել են շատ ավելի անդին, ինքը համոզված է, զողություն հանցն առած է, պատրաստակամությունը ունի և գնե ամեն ինչ, որ պետք է։ Հակոբոսի նամակին մեջը 4-րդ գլուխ 7-րդ համար գսե, Աստծո մոտեցեք եւ ան ցեզի պիտի մոտենա եւ սատանան ցեզ մե հերու պիտի փախչի։ Շատ հստակ է, երեք հիմնական բաներ պիտի պատային։ Թուն մոտեցիր Աստծո, Աստված ալ քեզի պիտի մոտենա եւ երրորդ սատանան հերու պիտի փախչի։ Այսօր հավատացյալները սատանան հերու փախցնելու աղոթքներ գնեն։ Սատանան հերու փախցնելու ձոմեր գնեն։ Սատանան հերու բեկչունի սատանային հետ տուն գրի վնելու։ Գա մեկը, որ սատանային հաղթեց, անունը Հիսուս է։ Թուն մոտեցիր իրեն, միտի տեսնես, որ ինքը մոտ է քեզի և փնավ հերու չէ, սատանան ուզե չուզե, միտի փախչի։ Արիտով մ այսպես աղոտքի երկար բահմը ունեի, և այդ աղոտքի ժամանակ գսկայի դեսիլքով դեր Հիսուսի թիմած այսպես հաղորդակցություն կգադարվի, ես և դեր Հիսուս հաղորդակցություն կնենք։ Այդ հաղորդակցության ադեն զարմանալի օրեն դեսա սատանան եկավ այսպես աջ կողմը գեցավ եւ սկսավ իր ներգայությունը նեղացուցիչ դառնալ եւ ես սկսա դարվիլ եւ ես սկսա այդ քաղցր անուշ հարաբերության գաբեն դիրոջ հետ գաբեն զրգվիլ եւ ոնց ուզեցի ավելի վադը լավիճակը եւ սի դեր սե ասոր թող երթա, ասկե ավելի առաջ, կեղեցիկ առաջարկ գա, որ դիրոջ կսես, որ սատանային վրընդ է, և դերը լուր գեցավ, և նորենսի դեր ղրգե թող երթա, ասստե ասոր, դերը
սավ ինձի, ինձ մեն մի ուզեր, թունս է։ Այդ բահուն ես շունչմը սկացի վրաս, զորավոր շունչմը, սի հերուկն այստեղ են, չէ կնար երևակայել, ինչ կեղեցիկ էր, ան որ ինձի գնեղացներ, ինչպես պախավ։ Ես դերոչ մենգը խնդրեի, ինքը մեծ նե է, բեկ է հարկեմ իրեն, ինքը Սավադանք Պանկոյություն չունի, ես կեզի դվեր եմ, թուն բիդի արդահայդվիս։ Հետևաբար, եթե ես և թուն գսեմ մդերի մենք, հարաբերություն ունինք ադոր չափով դոգոսով Սուրբ Օքինք ու մեջդ կաշխատի։ Եվ եթե պետքա որ թուն Սատանան հերու փախցնես, ես արդոնությունը տված եմ քեզի։ Եվ հետևաբար, մեր մդերմությունը, հաղորդակցությունը ինքը պատճառ է, որ Սատանան հերու էր տա։ Հետևաբար, շատ կարևոր է սիրելիներ, որ այս ուղղությամբ մենք նայինք և մեր դիրոջ հետ զուգահեռ կալենք, ինչպես ինքը կկալի, ադիկա ցույց կտա, որ մեր սիրտը և իր սիրտը միասին հարաբերություն կմշակեն և մեր ներսիտին կշինվի այդ հարաբերությունը։ Եթե գարթանք Ղուկաս 11:1-13, առաջին 4 համարները մի գարթամ, կսե բադահեցավ, որ Հիսուս դեղմը գաղոթեր, ինչ կներ, Կովինիդսը Հիսուս գաղոթեր, երբ աղոթել է վերջացուց, իր աշակերտներեն մեկը ըսավ, դեր մեզի աղոթել սորվեցուր, բահմը կզարմանաս, երբ եբրայեցի մը կա, եւ ուրիշ եբրայեցի իմը, ասե ինձի աղոթել սորվեցուր, աշխարի վրա մեր կիցած պատմություններուն համաձայն, եթե գար ժողովուրդ մը, որ աղոթելու լավակույն մեթոդը և ձևը ուներ, հինգ դագարանյան օրինակներով, սաղմոսներով, երկերով, անալ եբրայեցի ժողովուրդն էր, և կա այդքան հարստության մեջ դեսնե նույնիսկ պարիսեցիներու համարսարանը չավարդած մեկը Հիսուս անունով, որ գաղոթե և ասե, որ ինձի աղոթել սորվեցուր, քիչմը հարցում է, թե ինչ տեսավ այս մարդը ասոր մեջ, որ իրեն գսե մեզի աղոթել սորվեցուր։ Եվ ինչ շարունակեց ասելով, ինչպես որ Հովհաննես Մգրտիչ իր աշակերտներուն սորվեցուց, հիմա հասկացանք պատմությունը, ինչպես որ Հովհաննես սորվեցուց, թունալ մեզի սորվեցուր, Սամվելի օրերուն, ինչպես ուրիշ ազգեր թագավոր ունին, Աստծոսին թուն մեզի ալ թագավոր բեր, ուրեմն ընդօրինակեր է մարդը դեղեմը, դվավորվեր է Հիսուսին աղոթել են, բայց սխալ առաջարկ էր է, անգևերջ Հիսուսը իրենց սորվեցուց դերունական աղոթքը, հայր մեր սրբապանվի անունդ, թող կա արքայությունդ, ամենօրյա մեր հացը շնորհե մեզի օրեոր, և ները մեր մեղքերը կանի մենք ալ գներենք անոնց, որոնց մեզի դեմ նույնպես հանցանք գործած են, և թույլ մի դար, որ փորձության մեջ ինանք, մինչև 4-րդ համարը Ղուկասեն։ Ուրեմն, երբ տեսավ ասա աշակերտը Հիսուս ինչպես գաղոթե, ինչպես վարած է, չեր մեր անդությամբ, նվիրումով, իր աղոտքի փարերը հարաբերություն, մդերմություն գարդահայտեն իր հորը հետ, սիրտը կրավեց այդ վարմունքը, այդ արդահայտվելու ձևը, և հազիվ աղոթքը վերջացավ, ասավ ինձ սորվեցուր։ Աշակերտները գակնգալեին, որ Հիսուս սորվեցն է աղոթքի փարեր կամ ձևեր, որո ինչպես ուրիշ վարդապետներ կամ ուրիշ մարդիկ կամ Հովհաննես իր աշակերտներուն սորվեցուց, բայց ձեզի իսեմ, ինչպես շատեր թեև կգարձեն հայր մեր աղոտքը, դերունական աղոտքը, այդ աղոտքն է, որ Հիսուս սորվեցուց, Հիսուս աղոտք է ավելի սորվեցուց։ Այս աղոտքի միջոցով Հիսուս հոր հետ մդերմություն ընել սորվեցուց, հոր առջև հարկանքով, ինքնություն ճանչնալով, ճշմարտություն ընդունելով, արդարության ճամփուն մեջ քալել սորվեցուց, և ավելի քան փառ արդահայտվելու գյանքի մեթոդը սորվեցուց, օրինակի համար, երբ գնայինք հայր ասելը մդերմություն կնշանակե իբրև որդի, սրբապանվի անունդ կնշանակե կամ իմաստը այն է, որ սրբությունդ հայդարարվի, կովերքվի ամենտեղ, ուրեմն որպես հայր կմոտենաս և իր սրբությունը ճանչնալով գարդահայտվիս և կմեծարեսինք, թող կա արքայությունդ կնշանակե գամքին ենթարգվիլ, ամենօրյա հացը կնշանակե Աստծո վստահիլ,
nerel ուրիշին ինչպես աղոտքի մեջ կա վարվել ինչպես Աստված վարվեցավ մեզ մե յուրաքանչյուրին հետ մենք շատ անգամ գմորնանք մարդոց հետ վարվել ճիշտ ինչպես Աստված մեզի հետ վարվեցավ որովհետև մենք մեր դեսագետը կունենանք մարդոց հետ վարվելու պայմաններեն մղված բայց սկսե վարվե ճիշտ այնպես ինչպես Աստված քեզի հետ վարվեցավ Փորձության մեջ ինալու մասին խոսած Ադենը ընդունիլ մեր դգարությունը որպես մարդ, ընդունինք, որ մենք որպես մարդիկ գրնանք սխալնել եւ ինալ եւ քերիլ լալ սատանային եւ խնդրել, որ ադոր պատճառով հարաճ եկած փորձութենեն ազատեմես։ Շատեր կգարձեն, որ Աստված է, որ մեզի փորձության կդանի։ Աստված չէ, մեր դգարությունը, մեր շեղումը կցկե, որ մենք փորձության մեջ ինանք։ Եվ ինքը գրնանք աղոթել եւ բռնվել ճշմարտապես իրեն, որպեսի ճիշտ ճամփով մեզի դանի։ Ուրեմն մենք նկատենք, որ Տեր Հիսուս իր աշակերտներուն աղոթել սորվեցուց, որպեսի իրենք մտերիմը լան, մինչեւ այնադեն հրյաները կգարձեին, որ իրենք ծառաներ են։ Ինք սորվեցուց ոչ, հիմա դուք այլևս հայր որդի զավակ հարաբերության մեջ եք։ Եվ եթե ապար ամբողջ ինքնություն փոխվեցավ Երևագայը մեկը որ որբանոցի մեջ է հայր չունի մայր չունի հանգարց ընտանիք մու կա եւ իրեն գործեքրել եւ ինք այդ ընտանիքեն ներս ընտանիքին բարիկները պիտի վայելե այդ ընտանիքին հայրը իր հայրը պիտի լա այդ ընտանիքին մայրը իր մայրը պիտի լա այդ ընտանիքին իրավունքները իր անձական սեփական իրավունքները պիտի ունենան եւ եթե ապար իր ցանկ ամբողջ պիտի փոխվի Իր վերքերուն, ցավերուն, դժվարություններուն դիմաց պիտի սկսի հետս հետ նոր հարաբերությունը դիրել։ Հիսուս աշակերտները նոր հարաբերության մեջ մտցուց։ Եվ մենք պետք է որ այդ հարաբերությունը ապրենք եւ այդ հարաբերության համացան շարժենք։ Երկրորդ կարևոր բանը՝ աղոթք եւ բարեկամություն։ Գսե Եվաբա շարունակեց, ենթադրենք, որ ցեզ մեկը բարեկամ ունի, որուն գտի մեկի շեր ադենև, գսե բարեկամ, ինձ երեք հաց փող դուր, որովհետև ջամփորդ բարեկամը դունս իջ չանեցավ, եւ ես հրամցնելիք բան չունիմ։ Նկատի առ, որ Հիսուս գարաչարգե աղոթես Աստծո, իբրև բարեկամ, եւ ոչ թե իբրև մեկը, որ պետք ունիս։ Ոչ թե իբրև մեկը, որ խնդրածդ առնես, գուզե որ որպես բարեկամ իրեն աղոթես։ Որպես բարեկամ իրեն մոտենաս, այն մարդ գիտե, որ բարեկամ ունենալ ինչ սեր է։ Երկու օկիներ բարեկամ գլան իրարու եւ բարեկամը լալով գնեն ամեն ինչ որ երկու կգսիրեն։ Արդեն եթե իրարու ներողություն, եթե նույն բաները չսիրեին, բարեկամ չէին լար, ուրիշ բարեկամ կգտնեին։ Հիսուս կարաչարգե, որ երբ պիտի աղոթես, Որպես բարեկամ աղոթես, կսե բարեկամի եկավ եւ օրինագին մեջ կսե իր բարեկամին եկավ, չի կնած օդար մեկումը դուրս զարգավ։ Իր բարեկամին դուրս զարգավ։ Եվ անգետ կը դագավին շարնագելով 7-ն 7-ն մինչև 8-ը համարները գարաչարգե, որ մոդենա ոչ թե որպես մուրացկան խնդրելու հապա բարեկամի պես թախանցե ոչ թե իր թախանցելը դիմացինին մերժելը կետրոնացումն է նույնին հապա որպես բարեկամ իր պետքերը արդահայտե իր վիճակը արդահայտե մարգարեները ասին դեր մենք շատ ցավ ունինք շատ դժվարություն ունինք Ոսկորներս Երևանալու սկսավ, Եղիանսավ, դեր թուն այս գնոտ շատ չարչարեցիր։ Բարեկամության մեջ գրնաս խոսին։ Չես կնար երթալ հիմա նախակային, որ չես ճանշար կամ կառավարական մեկում, որ չես ճանշար սերտունա ժողովրդին շատ չարչարեցիր։ Քեզի մտի գնող չլար։ Բայց եթե որ բարեկամություն գա, գրնաս սել իրականությունը, որ գանցնի գդառնա, շատ դժվարության մեջ է այս անցը։ Եթե օդարը լար թախանցանք պիտի չներ։ Հետևաբար սիրելիներ, իր համարձակությունը այդպես արդահայտվելու մեջ իրարու հետ բարեկամություն ունենալն է։ Եբրայեցի 4:16-ը գսե, որ համարձակորեն մտնենք շնորհքի քահին առջև։ Ողորմություն գտնելու եւ շնորհք ստանալու համար։ Հետևաբար թուն աղոթքի ցանկի մեջը
պետք է համարձակություն ունենաս։ Եվ որ մեկը համարձակությունը գործընծուցած լա, գնշանագե մդերմությունը գործընծուցած է։ Եթե դուն չես սկար համարձակ Աստծո հետ հաղորդակցությանդ մեջ, ասել է մդերմությունը գործընծուցած ես։ Դու մդերին բահեր չունիս տիրոջ հետ։ Ես գիտեմ մարդիկ, որոնք ժամով աղոտ կնեն, ժամով քանքատ կնեն։ Ժամով Աստծո գսեն իրենք ինչ կուզեն, եւ փնավ աղոտքի մտնոլորջ մդերմություն չեն շիներ։ Գմնան այդ խավի մեջ, ուրինք բարգացած է դեր։ Հասկնաս ես ինչս էլ ուզեմ, Աստծո։ Ես բարգացած եմ շատ։ Ասե իրենց բանը, մագարտակը, կողջեմ քեզ մե։ Քու օֆիսիտ պետք չես ներդուն, քու կրասենյագիտ պետք չես ներ, ցերքեն կանե կորձենական է Աստծո։ Բարգության մեջ մդերմություն չկա ելևս։ Աստծո չեն կնար այդպես վարվել, որովհետև Աստված ամեն ինչ որ պետք է մեզի դվեր է, մենք մդերմություն, բարեկամություն եւ խոսքին համացայն կգրնանք մոդենալ։ Փորձե եւ դես ինչքան դարբեր պիտի սկաս դիրոջ հետ քո հարաբերությունդ։ Թող որ լեցնե քեզ, թող որ քրավե քեզ։ Վերջին բաժինը ինեն մինչև 12 եւ 13 համարները ցույց կտա, որ եթե ինք հայր է, բնականաբար պիտի դա, ինչպես աշխարհիկ հայրերը, որ մարդ են, չար են եւ դակավին իրենց զավակներուն կուզեն դալ, հավակս ինչքան ավելի Աստված պիտի դա, եւ գիտի կարդամ 13-րդ համարը, գսե արդ եթե դուք որ չար եք, գիտեք ձեր զավակներուն լավ բարգևներ դալ, քանի հայր ունին ոստեղ, որ իր զավակներուն լավակույնը կուզե դալ։ Քանի հայր ունինք, շատ քիչ են հայրերոս։ Քանի մայր ունինք ոստեղը, ոքե մայրերը շատ են, զարմանալի է։ Գսե լավ բարգև գրնակ դալ, ձեր երկնավոր հայրը որքան ավելի լավ բարգև մը, Սուրբ Հոգին պիտի դա ուրեմն անոնց, որոնք իրեն գթիմեն։ Քանի ոքյոս նգադեց ինչ եղավ, Հիսուս չսավ ձեր աղոտքին խնդրանքը պիտի դա, սավ Սուրբ Հոգին պիտի դա, քանի ոքի հասկացավ, ուրեմն ինքը նախքան խնդրանքը դա Սուրբ Հոգին աշխատանքին վրա արժեք դրավ, Սուրբ Հոգին այդ հաղորդակցություն, Սուրբ Հոգին այդ հաղորդակցություն միտնես Աստծո խոսքը միտ կարտաս ամեն օր, նույնիսկ ոչ ուրիշ քրկեր, Աստծո խոսքը, ես գիտեմ մարդիկ, որ ավելի կգարտան քրկեր, որպեսի լավս կան, բայց փնավ հարաբերություն չեն շիներ, որովհետև միայն եթե արի դու գտաս խոսքը գարտալով հարաբերությունը ստանալու, այն ադեն է, որ ներսիթի տարբեր մտնոլորտ կլա, զորություն կսկաս։ Եվ նաև դեր Հիսուս կփորձի հայտնել, որ աղոտքը մդերմության եւ հարաբերության մեջ գաճի։ Շատեր կգարձեն, եթե շատ աղոթեն, ինքնին կզորանան, որպեսզի իրենց ուզածը առնեն։ Բայց գուզեմ գիտնաս, սիրելիս, եթե դու աղոտքի գյանքիդ մեջ իրավես, խորը երթաս, եւ աղոտքի գյանքը ըմբռնած լաս, պիտի նկատես, որ եթե դու բամը գխնդրես եւ փոխարեն դիմաց Սուրբ Հոգին ունես, եւ պետք է ընդրես մեգեն մեգը, դու խնդրածդ առնել չես ուզեր, Սուրբ Հոգին առնել գուզես։ Քանի ոքի հասկացավ ինձի, ան որ աղոտքի գյանքի փորձառություն ունի, իր խնդրածին կապված բռնված չլար, ապա Սուրբ Հոգին բռնված կլա։ Անոր համար Սուրբ Հոգին դեր Հիսուս կսե, եւ որ խնդրեք հայրը Սուրբ Հոգին պիտի դա ձեզի, որովհետեւ ամեն ինչ Սուրբ Հոգիով պիտի գադարվի քու գյանքիդ մեջ։ Հետևաբար ես կթելադրեմ, որ մենք Աստծո խոսքը գարտանք, մեր հավատքը աճի, եւ մենք կարենանք դերոջ հետ մդերիմ հարաբերություն շինել Աստծո ներկայության քալ, եւ որ Աստծո ներկայության քանք ամեն խնդրանք կգադարվի, ամեն խնդրանք կգադարվի։ Սիրելիներ, մեր հարցը, մեր խնդիրը, մեր դժվարությունները, մեր առողջապահական բաները Աստծո ներկայության քալու մեջ թերի լալուն պատճառով է։ Մենք մեր ժված չենք դերոջ կողմեն, սխալ մի հասկնակ, Աստված մեզի կսիրե, բայց հրաշքը միշտ հավատ կվանչ է։ Դեր Հիսուս իր առօրյայի մեջ միշտ հայտնած է, որ հրաշքը կապված է հավատքի, միշտ
հրաշքը գադարվել է յետք անգամ հայտնած է, որ հավատքի միջոցով եղավ եւ ոչ ուրիշ բանի պատճառով։ Եվ կամ ուրիշ արիտներով նախքան բժշկելը նորեն գագնգալեր, գարաչարգեր, որ հավատք ունենան, եւ թե կամ գհավատակ, որ այս բանը կարելի է, միշտ հավատքը կարևոր է։ Հետեւաբար Աստծո խոսքը միշտ բահենք մեր մտքի մեջ, մեր առօրյային մեջ, որպեսզի մեր հավատքը աճի։ Եվ մենք կարենանք մտերմություն ունենալ Տերոջ հետ, եւ այդ մտերմության միջոցով մենք կգրնանք փարիքներ վայելել մեր կյանքի մեջ։ Ես գավադամ, որ Տերը ոչ ոքի պիտի մերժե, ոչ մեկ ձևով։ Ոչ մեկ ձևով, ես միշտ այդպես պապակած եմ, եւ միշտ ալ նույնը կպապակիմ, որ աղոտքի ադեն, բաշտամունքի ադեն, Տերը բոլոր իվանտները բժշկի, որովհետեւ ես անգեբագաս չեմ ավադար։ Հիմա կփորձվիմ անգեբագասը ընդունիլ շատ անգամ, ամեն օր հավանաբար, ամեն ծառայության արդիվ, բայց իմ հավատացածս ես կբարդացրեմ, որ իմ վրա իշխե, եւ ոչ թե պայմաններուն բերումով։ Հետեւաբար մենք պետք է հավատանք Տեր Հիսուսի խոսքին, ինչպես ինքը գշարժի, եւ մենք պիտի փորձենք իրեն մոտենալ։ Եթե ես իրեն մոտեցա, ինքը ինձի մոտ է, սատանան է վիրկերծերը հերու պիտի փախչին։ Ամեն։ Եկ միասին ոտքի գնանք սիրեիներ, պիտի խնդրեմ, որ բենդը բարձրանա։